Armenians across the globe have lost one of this very special person. Someone who was a brilliant scholar, brilliant philanthropist, a humanitarian, someone who cared about others, someone who passionately believed we need to give an opportunity for everyone. And that's the spirit he brought to the Aurora Prize. Մենք չենք հասկանում ինչ է վերջ, ինչքան մեծ կորուստ է դա։ Իր նկատմամբ հարգանքը այդքան լայն էր, քան մեծ էր աշխարհի մեջ, որտեղ ինքը քաղաքական գործիչ չէր, ինքը բիզնեսմեն չէր, ինքը ավելի գիտական պատմաբան, բարեգործ, որի գործը շատ-շատ ավելի նուրբ, ավելի խորքային բաների մեջ էր կատարված։ Հիմա ավարտ պատարագին մենք բոլորս միասին հերավոտը պիտի բարձրացնենք մեր ազգի մեծ զավակ Վարդան Գրիգորյանի հոգու հանգստության համար, առաստված կոնդրելով, որպեսի նա իր հույս բնակարանդեղում ունի հերավոտին և հավետ խաղաղություն պարգևի նրան և նրա շատ սիրելի ազգին։